Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Սուրեն Սուրենյանց Փաշինյանն ուներ հնարավորություն, բայց բաց թողեց։ Սուրեն Սուրենյանցն իր Facebook-յան էջում գրառել է. Փաշինյանն իր ընտանիքով կհանգրվանի արևմտյան որևէ մայրաքաղաքում, որպես հայկական ժողովրդավարության բաստիոնի բացառիկ ցուցանմուշ։ Ղարաբաղի հայերին մնում է մեկ ճանապարհ՝ ենթարկվել Ադրբեջանի օրենքներին։ Լաչինում հայտարարել է Իլհամ Ալիևը։ Իհարկե, բոլորս կարող ենք դատապետել Ալիևին, զուգահեռաբար գեներացնելով հայրենասիրական նարատիվ, բայց Ադրբեջանի նախագահը նկարագրում է այն իրավիճակը, որը ստեղծվել է բանակցային գործընթացում։ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է ոչ միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչն անխուսափելի էր 44-օրյա պատերազմում կրած պարտությունից հետո, այլև Ադրբեջանի քաղաքական ամբողջությունը։ Այլ խոսքով, ԼՂ-ի ինտեգրումն ունի տար Ադրբեջանին, առանց որևէ սուբյեկտության հեռանկարի։ Սա է իրականությունը ու Արցախը փուրը տալու ճանապարհին Փաշինյանն ու նրա թիմը գեներացնում էին Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության պաշտպանության թեզը, իբրև թե հերոսաբար դիմադրելով ռուս-ադրբեջանական դավադրությանը արտատարածքային միջանցք հանձնելու պահանջով։ Ինքնիշխանության վերջին արարը Փաշինյանը դեմականացրեց օրեր առաջ, նրա հայրենասիրության հասիատերը ոչ Ալիևն էր, ոչ Պուտինը, Փաշինյանը հերոսաբար ցույց էր տալիս մեր հասարակությանը, թե հանուն ինչի զոհաբերեց Արցախը։ Ներկայացումն անկատար մնաց, որովհետև պարզվեց, Պուտինն ու Ալիևը խոսում էին տրանսպորտային միջանցքի մասին, որը չի ենթադրում հավակնություն Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ։ Ցտացվում է, Փաշինյանը հերոսաբար պայքարում է մի սպառնալիքի դեմ, որը չունի այն նկարագրությունը, որի մասին խոսում են նրա թիմը, հաստիկային արևմտամետները։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետն անշուշտ ունի Հայաստանի սուվերենիտետի սահմանափակման որոշակի ռիսկեր, բայց դրանք ստեղծել է Փաշինյանն իր ստորագրությամբ։ Փաշինյանն իր ստորագրությունը չեղարկելու հնարավորություն չունի, բայց կարող էր ու Արցախի համար չապահովել սուբյեկտություն, ոչ թե Ադրբեջանի անբաժանելի մաս, այլ բաղկացուցիչ լինելու հնարավորություն։ Ուներ հնարավորություն, բայց բաց թողեց։ Հիմա Փաշինյանի գերխնդիրը տարածաշրջանը ռուսական ազդեցությունից ազատելու գլոբալ ծրագրին աջակցելն է։ Դրանից հետո արևմուտքը տարածաշրջան իհարկե չի գա, բայց Փաշինյանն իր ընտանիքով կհանգրվանի արևմտյան որևէ մայրաքաղաքում, որպես հայկական ժողովրդավարության բաստիոնի բացառիկ ցուցանմուշ։ Իդեպ, Փաշինյանը գիտի, ինչ ավեր է բերում Հայաստանի գլխին ու դրա համար է պարբերաբար կասկածի տակ դնում Հայաստանի պետականության գոյության հնարավորությունը։ Նա մեր քաղաքացիներին հասկացնում է իրենց գլխի ճարը տեսնել։ Ինչպես Փաշինյանը տեսավ իր գլխի ճարը Արցախի փլատակների, Հայաստանի պետականության ճգնաժամի հաշվին։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։